կառավարությունը հաստատել է արդեն 14 այսօրվա ուրեմն ծրագրերը ներառյալ 15 ծրագիր, որոնցից 9 սոցիալական բնույթի են, եւ այդ իմաստով իհարկե խոսեմ հատկապես սոցիալական ծրագրերի արդյունքների մասին, ասեմ, որ այս պահին մենք արդեն ունենք փոխանցված շահառուներին ավելի քան 12 միլիարդ դրամի փոխանցում եւ խոսքը շուրջ 286,000 շահառուի մասին է, ըստեղ առաջին, ներողություն 4-րդ, 6-րդ, 7-րդ, 8-րդ, 9-րդ, 13-րդ ծրագրերի մասին է խոսքը, եւ իհարկե հիշում ենք նաեւ կոմունալ վճարների հետ կապված ծրագրերը, որոնք վերաբերում են ավելի լայն շրջանակների, այսինքն իրենց թիվը այստեղ ներառված չէ։ Այսօր կառավարությունը որոշման փոփոխությամբ վերանայեց նաեւ 8-րդ ծրագրի շահառուների ցանկը, հիշեցնեմ, որ խոսքը տուժած ոլորտների մասին էր, որտեղ աջակցությունը տրամադրվում է գրանցված աշխատողներին, ուստի ես ուզում եմ նաև ներկայացնել այն ցանկը, որը ավելանում է 8-րդ ծրագրում։ Խոսքը հագուստի արտադրության մասին է, կոշիկի եւ այլ կաշվե արտադրատեսակների արտադրության, կահույքի արտադրության, թանկարժեք եւ ոչ թանկարժեք մետաղների եւ քարերից զարդերի պատրաստման մասին, ավտոմեքենաների տեխնիկական սպասարկում եւ նորոգում, օդային տրանսպորտի գործունեություն, սա վերաբերում է նաեւ ավիատոմսերի վաճառքում ներգրաված անձանց եւ այլն, կինոթատրոնների գործունեություն, լուսանկարչության բնագավառում գործունեություն, ավտոմեքենաների եւ այլ առարկաների վարձույթ, կրթական գործունեություն, մշակույթի, երաժշտության, սպորտի, պարի բնագավառում, ստեղծագործական արվեստի եւ հանդիսադիր ներկայացումների կազմակերպման բնագավառում գործունեություն, լվացում, մաքրում եւ չոր մաքրում ծառայությունների մատուցում, պոլիգրաֆիական գործունեություն, տպագրության ծառայություններ եւ 40-ից 99 տեսակարար կշռով տուժած ոլորտում գործող կազմակերպություններ։ Այս ցանկով շուրջ 36,000 նոր շահառու է ավելանում ծրագրում, որոնց ուղղված դրամական աջակցության բյուջեն կազմում է ավելի քան 2 միլիարդ դրամ։ Հիշեցնեմ, որ այս ցանկի շահառուները կարող են դիմումը ներկայացնել online ssa.am կայքում մայիսի 4-ից հետո, իսկ մայիսի 4-ից սկսած, հիշեցնեմ, որ ժամանակ ունենք այս փոփոխությամբ վերանայելու գործունեության ուրեմն ոլորտները, դասակարգիչները, որոնք ավելի հստակ թույլ կտան ուրեմն դիմել աջակցությանը, որովհետև նշեմ, որ ապրիլի 1-ից 29-ն ընկած ժամանակահատվածում տնտեսական գործունեության տեսակի դասակարգիչը ուղված կազմակերպությունների թիվը հասնում է 1776-ի, որտեղ աշխատում են 6000-ից ավելի շահառուներ, այսինքն շատ հաճախ մենք ունեցել ենք խնդիրներ, երբ քաղաքացիները իսկապես շահառու են հանդիսացել, բայց կազմակերպությունը իր գրանցած ոլորտը սխալ է ուրեմն ամրագրել